պետք է զարգացնենք, պետք է շարունակենք այդ տրամադրության առաջ գնալ։ Արձագանք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Գեղամ Մանուկյան։ Այ հողոր մի Գառնիկ Անանյանին, միշտ չեմ սիրել համալսարանի ժողովրդականության ֆակուլտետը։ Նիկոլ Փաշինյանը լավ գիտի։ Նախ մի քանի բան։ Խեղճ Արարատ Միրզոյանը հիմա Լեհաստանում Հայաստանի դիվանագիտությունը ներկայացնում, իսկ այս ամբյոնից Նիկոլ Փաշինյանն ասաց, որ Արարատ Միրզոյանը ստում է։ Ահա պատասխանը, որ Արարատ Միրզոյանը ուղարկել է պատգամավորներին, 4 պատգամավորների առաջի դիմումին, ասում է նպատակարմար չի համարում փաստաթղթին ծանոթանալ, բայց Նիկոլ Փաշինյանն ասում է, իրան թվում է, թե համակարգը պետական, իր դուքյանն է, ինքը կորոշի թույլ կտա, կորոշի թույլ չի տա։ Երևի երկրորդ հարցում եմ, որ արել ենք, արդեն Արարատ Միրզոյանը ամաչել է այս ձևակերպումը, չեն ուզել ասել, գիտեք, պետական համակարգը Նիկոլ Փաշինյանի դուքյանն է, դրա համար մինչև հիմա պարոն Սիմոնյան, Արարատ Միրզոյանը սահմանված ժամկետներում պատասխան չի տվել։ Երկրորդ է, այստեղ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է կադաստրի վկայականների հետ կապված իրավապահներին հանձնարարություն է տվել։ Հիշեցիք 20 թվականի դեկտեմբերը, որ հանրային հեռուստատեսությունով խոսում էր ինչ-որ դավաճանության դեպքի մասին, իբր սպան զինապահեստի դուռը չի բացել, կոնկրետ անուններ կան, մինչև 24 թիվը այդ սպան չի հայտնաբերվել։ Փաստ ինֆոն այդ գործը արել է, հարցում ա ուղարկել հունիսի 7 դադախազություն, ասել ա քրեական գործ կա հարուցված, թե չէ, որտեղ Գրիգոր Մինասյանը արդեն նախկին ասել էր խախտումներ կան։ Դատախազությունը հունիսի 19-ին պատասխանել է, որ գրությունը ուղարկել է ԱԱՑ-ի ստուգումներին։ Օգոստոս 23 նորից դատախազությունը փաստինֆոն արտում է, կադաստրով քրեական գործ կա հարուցված, ասում են չկա, օպերատիվ ստուգում են, այսքան ամիս ստուգում են, որևէ մեղադրյալ չկա, 4 տարի հետո չի լինի։ Հիմա ամենավերջում կարճ հարց։ Գրադարանից վերել եմ մի քանի գիրք, Մուրար Բարդակչը, Թալհատ Փաշանյանը, Էվրակը Մեդքուրեսի, Թալհատ Փաշայի կորսված փաստաթղթերը, Հասան Ջեմալ, ցեղասպան Ջեմալ Փաշայի թոռը, Էրմենի սոյքրմը, Քարաքիտաբ, աշխարհի մտավորականները, հայոց ցեղասպանության մասին թուրքերեն լեզվով։ Մի հատ էլ կա Միտին Գիզլի Թարի թուրք գաղտնի հետախուզության գաղտնի պատմությունը, բայց այս մեկը չէ։ Նիկոլ Փաշինյանին հարց է, քանի որ ինքը սիրում է գրքեր նվեր ստանալ, այս 3 գրքերի որը կցանկանար իմ գրադարանից շատ ցավով, բայց նվիրել նրան։ Համեցեք, պարոն վարչապետ։ Եթե դեմ չեք, բոլորն էլ տվեք, ոչ մի խնդիր։ Երկրորդը, Արարատ Միրզոյանի, ախր պարոն Մանուկյան, հիմա այնպես պնդումներ եք անում, մարդ շաքաղվում անկեղծ ասած, ասում եք, ասեց, որ Արարատ Միրզոյանը ստում է, հետո կարդացիք իրա մեջբերում, Արարատ Միրզոյանն ասում է, նպատակահարմար չեմ համարում կամ չենք համարում, ես եմ Արարատ Միրզոյանին հանձնարարել, որ ինքը նպատակահարմար չհամարի, Հայաստան մի րոպե Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն նախարարները պարտավոր են կատարել վարչապետի հանձնարարականները։ Հիմա եթե դուք ուզում եք իմանալ իմ այդ հանձնարարականի իրավական հիմքը որն է եւ այլն, հիմա եթե ասցիք դատարանն եք, չէ՞ դիմե, շատ լավ, դատարանը կորոշի իրավական առումով հիմնավորված է, թե հիմնավորված չի։ Մեր իրավաբաններն էլ կգնան, որպես պատասխանող հանդես կգան, դատարանը կորոշի, որ փաստարկնա ավելի հիմնավոր։ Հիմա էլ 60 հարց տվեք, նույնիսկ չհասցրեցի գրառումով հետևից, որ է գրքերը տվեք, բոլորը տվեք, բոլորը, եթե իհարկե կադաստ, հա, ճիշտ է, լավ հիշեցի, կարևոր բան պիտի ասեի, ես ձեզ էլի նախորդ հարցերից մեկինի պատասխան, այդ թոկի պետություն չլնելու եւ այլնի պատմությամբ, շատ կարևոր է, որ ես նաեւ Էնորվա գրառումը շատ կարևոր է, ես ուզում եմ ձեզ անկեղծ ասեմ, որ ժամանակ անցել արդեն 4 տարի եւ բնականաբար ինչքան էլ բնականա, որ ես 4 տարվա մեջ ես անընդհատ չէ, բայց ժամանակ առ ժամանակ վերադառնում եմ իրադարձություններին, 2020 թվականի իրադարձություններին,
Եվ անդադ վերլուծում եմ, դրվագներ հավաքում եմ, քանդում եմ, հավաքում եմ, քանդում եմ, հավաքում եմ։ Ես չգիտեմ դատախազությունը ձեզ ինչ ա պատասխանել, քնչական կոմիտեն ինչ ա պատասխանել, բայց ինձ համար ես ունեմ իմ քաղաքական եւ անձնական եզրակացությունը որպես այդ իրադարձությունների էպիկենտրոնում եղած մարդ։ 44 օրյա պատերազմը, սցենարով գնացած պատերազմը, եւ այդ սցենարը չի գրվել Հայաստանում, բայց Հայաստանում գտնվող շատ մարդիկ այդ սցենարի մեջ են եղել, իրանք ընդ որում իմանալով են դրա մեջ եղել, իմանալով են դրա մեջ եղել, եւ այդ թվում ցավոք սրտի բարձրաստիճան զինվորականներ, որոնք հիմա քրական գործեր կան, քննություններ կան, հույս ունեմ իրանց տրամաբանական ավարտը կհասնի։ Մենք այսօր դատաիրավական համակարգում ենք պրոբլեմներ ունենք, որևէ մեկը ինձ քրական գործի տեղեկանքը պատասխանը, ինձ պետք չի որևէ քրական գործի մասին նյութ, որպեսզի ես իմ հետևություններն անեմ, որովհետև ես այնքան ինֆորմացիա ունեմ այդ պատերազմի մասին, որ ամբողջ իրավապահ համակարգը իրար հետ վերցրած դրա կեսի ինֆորմացիան էլ չունի։ Եվ իմ հետևությունն էն, այո, դա եղել է պատերազմ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն ոչնչացնելու համար։ Գիրքն ասեք, ամբողջն է տալիս։ Ես չեմ հասկանում, այդ սցենարի մաս էր, որ 4 տարի առաջ ճիշտ էս օրը, երբ անհասկանալի հրթիռ էր Աբովյանի երկնքում, Հայաստանի վարչապետը պաշտոնեց Բաղեստով մարդը, իր գործը թողած Արծրուն Հովանիսյանի գործտանում Facebook-ներում գրում երրորդ բանը խփեցին չորրորդ բանը, կամ ամսի 8-ի ձեր Facebook-յան էջը նայեք, այդ սցենարի մաս էր, որ երեկոյան զանգում ենք դիրքերի տվյալներ են հավաքում, 2-3 ժամ հետո մեկ է պարզվում ինչ-որ շպիոն են բռնել։ Իդեպ, գալով Էրդողանի հետ հանդիպմանը, ես մի գրառում էի արել, հայկական ժամանակում մի լրագրող աղջիկ ներկայացած, կամքի ներկայացած, նաև ինձ էլ պատասխանել, ձեռագիրը մի քիչ շատ հավաստի աղբյուրին էր նման, այս գրառման մեջ ինքը պարտացել էր, տեսեք Նիկոլ Փաշինյան, որ գնացել է թուրքական տուն, տեսեք այնտեղ եռագույն է դրած, ոնց որ պատմական բան եղածել ներ, տեղեկացնեմ, Ստամբուլում, Ջումրեթ ջադեսի, Սուրբերգիչ, համայնքապատկան շենքում տեղակայված է Սերծովյանի մեր ներկայությունը, որտեղ 10 տարուց ավել Հայաստանի եռագույնը Ստամբուլի ամենակենտրոնական փողոցում ծածանվում է։ Մյուսը, ընդհանրապես միջազգային պրոտոկոլային հանդիպումները… Հովանկյան, ես ներողություն եմ խնդրում, բայց ես… Շատ կարճ է, շատ կարճ է… Դե արդեն շատ երկար է… Միջազգային պրոտոկոլային հանդիպումներն դեռ կանդրադառնան, բայց մի բան մենակ, որ իշխանական քարոշությունն ասում է, հա ի՞նչ անենք, Էրդողանի թուրքական տուն բոլորը գնացել են, Հայաստանն է ներկայացնում, ձեր գործընկեր Հունաստանի վարչապետը Էրդողանի հետ հանդիպել է, ոչ թե թուրքական տանը, այլ հանդիպել է ՄԱԿ-ի շենքում, եւ Հայաստանի շատ-շատ ղեկավարներ, եթե ունեցել են Էրդողանի հետ հանդիպում, ունեցել են միջազգային այդ հարտակներ, ոչ թե թուրքական տանը… Շնորհակալություն, շատ… Պարոն Մանուկյան, հիմա ես չեմ ուզում ներկայացնել, թե այդ թվում մեր տարածաշրջանի, այդ թվում Հայաստանից տասնյակ անգամ հզոր ինչ երկրների ղեկավարներն են այդ նույն տեղը հանդիպում ունեցել, շնորհակալ եմ։ Շատ լավ, բայց էլի այնքան հարց տվեցիք, շատ դժվար է ձեր հարցերից որ մեկին պատասխանել, որովհետև հաջորդ հարցով մոռացության եք տալիս նախորդ հարցը և չեմ էլ հասցնում գրառեմ։ Ես պատրաստ եմ, ուզում եմ հրապարակային առաջարկ անեմ ընդդիմադիր մեր գործընկերների հետ, մեկ հարց, մեկ պատասխան ֆորմատով հանդիպում անցկացնել հրապարակային, մեկ հարց, մեկ պատասխան, երբ որ պատրաստ լինեք, ասեք, ես կընդունեմ հրավերը, շնորհակալություն։